Եթերում է համով զրծագիրը ձեսատեմ ես, Զարարամյանը, ողջույն։ Սիրով ներկասնում այսրվայմ հյուրին։ Այսրվայմ հյուրն է Երևանի քաղաքապետարանի մշակույթի և տուրիզմի վարչության, տուրիզմի բաժնի պետ Մարիա Բարաղամյանը, ողջույն Մարիա։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ քաղաքապետարանը աշխատում է սաստիկ ռեժիմով, ես դա շատ լավ գիտեմ, կապչունի օրվա ժամ, եղանակ, սեզոն, չգիտեմ, շաբաթվա աշխատանքային օր, աշխատանքային օր է, տոնական օր է, թե ոչ, աշխատում եք ու աշխատում եք, և այդ իսկ պատճառով շատ լավ իմանալով գրաֆիկը, Մարիա, շնորհակալություն եմ հայտնում, որ եկաք համով զրույց, ես վստահ եմ, որ շատ համով զրույց կստացվի, և քանի որ այսպես հա համով բառը անընդհատ արծացեցի, ես այսպես ուզում եմ կամուրջ բերել մի շատ հետաքրքիր նախագիծ է իրականացնում տուրիզմի բաժինը, այո, այդ համով հոտով Երևանը, խնդրում եմ հենց դրանից սկսենք, ինչին է նիստ ներկայացնում, այո։ Շնորհակալություն նախարարի համար, ես ունեմ վստահ, որ անշուշտ ձրույցը շատ համեղ կստացվի, որովհետև շատ դրական լիցքեր ունեք, Զառաջան։ Այո, ասեմ, որ Երևանի քաղաքապետարանը շատ մեծ տեղ է հատկացնում միջոցառումային զբոսաշրջությանը և վերջին 3 տարիների ընթացքում քաղաքապետարանի մարքանի նախաձեռնությամբ մեկնարկել է մի ծրագիր, որի անունը Երևանյան ամառ։ Դա մի ծրագիր է, որը որ միտված է կազմակերպելու թե մեր համակաղակացիների և թե մեր քաղաք այցելած զբոսաշրջիկների հյուրերի ամառվա առօրյան, և տարեց տարի գնալով այդ ծրագիրը էլ ավելի է ընդլայնվում, էլ ավելի հագեցած է դառնում։ Այսօր ես ինձ հետ բերել եմ մեր Երևանյան ամառվա եռամսյա միջոցառումների ծրագրի ժամանակացույցը, որտեղ որ նայելով կարող եք տեսնել, թե ինչքան տարաբնույթ միջոցառումներ են իրականացվում, թե մարզական, թե մշակութային, տարբեր, որոնք որ տարբեր մարդկանց քիմքին, դրամատրությանը և հետաքրությանը նախասիրությունները կբավարարեն և հետաքրքիր կդարձնեն առօրյան։ Շատ ճիշտ նկատեցիք, գալով դեպի ավելի փառատոնների ծրագիրը, Մշակույթի և տուրիզմի վարչությունը իր ծրագրերում մեծ տեղ է հատկացնում հատկապես միջոցառումային զբոսաշրջության զարգացմանը, քանի որ Երևան քաղաքը մեծ ներուժ ունի դառնալու զբոսաշրջային կենտրոն, և անցած տարի Երևանի Երևան 2796 միջազգային համաժողովի շրջանակում, համաժողովը կոչվում էր Երևան 2025, մենք հենց այդ մոդելն էինք առաջ տանում, որ ցանկանում ենք, որ 2025 թվականին Երևանը դառնա զբոսաշրջային քաղաք հարավային Կովկասում մեր տարածաշրջանում։ Եվ ինչպես արդեն ընդունված է տարբեր երկրներում և քաղաքներում որևիցե փառատոնի համար ներգրավել զբոսաշրջիկներ, Երևանն էլ այդ ներուժը ունի, և Երևանյան ամառվա ծրագրի շրջանակում կարող եք տեսնել շատ-շատ փառատոներ, որոնք որ ցույց են տալիս մեր հայերիս համար հատուկ տարբեր առանձնահատկությունները, որոնք վերաբերում են թե խոհանոցին, թե տարազային ավանդույթներին, թե մեր առօրյային, այսինքն այն ամենին, ինչը կբնորոշի ովքեր ենք մենք և ինչպիսին է ժամանակակից Երևանը, ինչ ավանդույթներ և դրսևորումներ ունի։ Եվ անդրադառնալով ձեր խոսքին, ասեմ, որ համով հոտով Երևանը, իրականում դա հայտնի արդեն դարձված հացը լեռներում տոնածիսական ուտեստների փառատոն էր, որով մենք վերաբրենդավորեցինք այս տարի, համագործակցելով հայկական խոհանոցի ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության հետ, և կոչեցինք փառատոնը համով հոտով Երևան, որտեղ իսկապես վերջին տարիներին գնալով համաշխարային զբոսաշրջության տենդենցները, զարգացումները նայելով, զարգանում է գաստրոնոմիկ տուր ասվածը, այսինքն երբ գնում են որևիցե քաղաք և ծանոթանում են այդ քաղաքի խոհանոցի հետ, ուտեստների, ավանդույթների խոհանոցային, ինչ-որ մաստեր կլասեր են լինում, և այդ տեսանկյունից Երևանը իսկապես ցույց տալու բան ունի, իսկապես ստեղծվել է շատ լավ խոհարարների, այսպես ասած, բազա, հիմք, որոնք որ ամենօր ստեղծագործում են, և կարծում եմ դուք էլ ինչ-ինչ առնչություն ունեք այդ ոլորտի հետ, և մեր նպատակն է այդ փառատոնի միջոցով ծանոթացնել Երևանի քիմքի համի հետ, որովհետև
Երբ մենք որպես զբոսաշրջիկ գնում ենք որևիցե քաղաք, ինչն է մեզ մոտ տպավորվում այդ քաղաքից բացի տեսարժան վայրերից եւ հուշանվերներից, նաեւ այն ինչ ենք մենք համտեսել։ Ինչ ուտեսներ, մեր քիմքը, ինչ ուտեսներ ենք փորձել։ Իսկ Երևանը իսկապես համով հոտով քաղաք է, այդ բարի բոլոր համով դրսևորումներով համեղ ունենք շատ ռեստորաններ, ավանդական խոհանոցի, ուրեմն տարբեր օջախներ, եւ հետեւաբար այդ ամենը պետք է գեղեցիկ փաթեթավորել եւ ներկայացնել զբոսաշրջիկին մեր քաղաք այցելած հյուրին։ Հետեւաբար համով հոտով Երևան փառատոնը այդ քայլերից մեկն էր ներկայացնել ներկայիս հայ ավանդական խոհանոցի զարգացումները, ինչպես են պահպանվել, ինչն է մնացել, ինչը չգիտեն, ինչն է կարող են դեռ շարունակել։ Իդեպ ասեմ, որ ուսուցողական բաղադրիչ էլ կա այդ փառատոնի մեջ, որովհետև մեր համակարգացիներն էլ, որ այցելել էին փառատոնը, շատ արձագանքներ ստացանք, որ վա ինչ լավ էր, այսինչ տաղավարում մենք տեսանք խաղուրման կամ չգիտեմ ինչ որ մոռացված մի ուտեստ, որը որ մոռացել էինք, չգիտեինք, որ դա հայկական է եւ այսօդ կկիրառենք եւ շատ չի օգտագործվում Մարոնիայում, այո։ Իրականում ավանդույթների պահպանումը պետք է բաղադրիչ մաս կազմի անշուշտ ցանկացած մշակույթի, ցանկացած ժամանակակից բրենդավորման գործընթացում, որովհետև այդ յուրահատուկ ավանդույթով ես դու տարբերվում այս գլոբալիզացված աշխարհում մնացած երկրներից, քաղաքներից եւ ժողովրդներից։ Դրա համար ավանդականը պահելը, զարգացնելը, ներկայացնելը նոր ձևով շատ կարեւոր է։ Աջափնյակի Թումանյանի անվան այգին հազարամյա պատմության համեղ շնչով, աշխարհի հնագույն մշակութային ժառանգություն ունեցող Հայաստանը հարուստ է նաև իր խոհանոցային ժառանգությամբ, այն վերականգնելու, պահպանելու եւ տարածելու նպատակով։ Երևանյան ամառ 2015 երամսյա միջոցառումների ծրագրով մայրաքաղաքում անցկացվեց համով հոտով Երևան խորագրով հացը լեռներում տոնածիսական ուտեստների 7-րդ փառատոնը։ Ծրագիրը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ էր հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության հետ համատեղ։ Մշակութային որևէ նախաձեռնություն միշտ էլ խրախուսելի է, բայց մշակույթը միայն արվեստը չի։ Մշակույթը նաև կուլտուրա լայն իմաստով, նաև խոհանոցը, մեր դեպքում հայկական խոհանոցը, երևանյան խոհանոցը, եւ այստեղ ներկայացված է ոչ միայն երևանյան, այլ ընդհանրապես հայ ժողովրդի դարերից եկած մշակված, մշակույթ դարձած խոհանոցը, որը կարծում եմ երբեմն այս օրինակ փառատոնների տեսքով երաժշտության միջոցով, գորգագործության, մեր ավանդական արվեստի ուղեկցությամբ ներկայացնելու պարագային շատ ավելի համու հոտով է դառնում։ Փառատոնի անմիջական մասնակից դարձած երևանցիները, ինչպես նաև մայրաքաղաքի հյուրերը, ոչ միայն հայկական ավանդական տոնածիսական ուտեստները համտեսեցին, այլև ծանոթացան տոնի ավանդույթներին, խորհրդանիշերին, ինչպես նաև ուտեստների խորհրդին։ Безумно нравится, правда. Вы молодцы. It's my very first time in Armenia. Եկել են Ռումինիայից, Երևանում եմ առաջին անգամ։ Հիանալի ջերմ մթնոլորտ է ու ամեն ինչ այնքան հարազատ է այստեղ։ Ինքս նույնպես հայկական արմատներ ունեմ, եւ այս փառատոնը ավելի ճիշտ տոննա աննկարագրելի զգացողություններ փոխանցեց։ Իսկապես տոն է մեր բնակիչների համար, երևանցիների համար, Երևանի քաղաքացիների համար, եւ ինչպես տեսնում եք, մեզ ոգևորությամբ են եկել բոլորը, նաեւ ես իմ բալիկները եւ ընտանիքի հետ միասին։ Շատ գնահատելի է այսպիսի կազմակերպվածությունը ժողովրդի համար, երեխաների համար, մեզ դաստիարակություն։ Ուրախ եմ, որ մեր մոտ կազմակերպվում են այսպիսի տոնախմբություններ, երբ որ մարդիկ կարող են գալ մասնակցել, պարել, ուրախանալ, համտեսել տարբեր ժամանակացած։ Այսօր Երևանը իսկապես համով եւ հոտով է։ Որպեսզի մենք կարողանանք զարգացնել, կարողանանք ներկայանալի դառնալ, այս միջոցառման ներկայացված կերակրատեսակներն են, որ մեզ ոգեշնչում են։ Մի հասարակական կազմակերպության համար այսպիսի մասսայական միջոցառումը շատ ծանր բեռ է,
կազմակերպչական առումով, ֆինանսական առումով, ռեսուրսների առումով։ Այս տարի մենք մեզ քաղաքապետարանը աջակցում է եւ մեր բերը շատ ու շատ թեթեվացավ։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց ազգագրական երկու պարով, ինչը վարակիչ դարձավ ու այգու տարբեր հատվածներում երիտասարդներն ու մեծահասակները միասին շուրջ պար բռնեցին։ Մարիա, երբ անցկացվեց կոնկրետ համով հոտով Երևանը։ Համով հոտով Երևանը անցկացվեց հունիսի 13-ին, իդեպ վայրնել էինք փոխել։ Վերջին 6 մի քանի տարի ընթացքում Էրեբունի վարչական շրջանում էր անցկացվում, բայց այս անգամ մենք ընտրեցինք մի գեղատեսիլ այգու գողտրի հատված, Աջափնյակ վարչական շրջանում գտնվող Թումանյան այգու, հայտնի Թումո այգու մի հատված էր կազմում, եւ այդ գյուղական միջավայրը, այդ շփումը բնության հետ, տաղավարները, ազգային երկու պարը, ամեն ինչ այնքան ներդաշնակ էր, կարծես իրար համար ստեղծված լինեն։ Հետևաբար ես կարծում եմ, որ հենց այդ փառատոնը, անկախ հաջորդ տարիներից, պարտադիր պետք է կանաչ գոտում անցկացվի, բնության մեջ անցկացվի, որովհետև այդ ներդաշնակությունը այդ ժամանակ է զգացվում, թե չէ ասֆալտի վրա տաղավար դնել եւ անցկացնել համով հոտով Երևան փառատոն ոչ մի կերպ չի ստացվի։ Հետևաբար այստեղ կարևոր է որևիցե այգում, պուրակում եւ կանաչ գոտում։ Կանաչ գոտում։ Մարիա, ընդհանրապես կա մի այսպիսի հասկացողություն, որ ղեկավար անձի աշխատանքի հաջողության սկիզբը դրվում է հենց այն պահից, երբ նա ինքն է կատարում այն պարտականությունները, որը պետք է կատարեն իր աշխատողները։ Ես հենց կոնկրետ օրինակ ուզում եմ բերեմ Մարիա Բարաղամյանի վրա, որը ես անշուշտ տեսել եմ բազմիցս այդ ձեր փառատոններին, հա, հրավիրված եմ եղել, որպես հանդիսատես եմ եղել, որպես մասնակից եմ եղել, եւ այ կոնկրետ հենց թեկուզ համով հոտովին չկար այնտեղ, ասենք, բարձրակրունք, ինչ որ այսպես, չգիտեմ, շպարված, այլ շատ մտերմիկ, շատ ժողովրդական։ Իրականում այդպես է, երբ որ որից աշխատանք ես անում, եւ թիմային կազմակերպվածությունը այնպիսին է, որ եթե մի գործ ենք անում, անում ենք բոլորս միասին, ինչպես ասում են, մեր թևերը, այսպես ասած, վերցնելով բռունցքների մեջ, հավաքելով մեր ամբողջ ջանքը, եռանդը, եւ այդտեղ հանդես են գալիս ոչ թե որպես պաշտոնյաներ, այլ որպես մեր համակարգացիների համար տոն կազմակերպողներ։ Այդ ժամանակ դու մասը կազմում մի միջոցառման եւ լարված վազվզում ես աչքով ձախ, որտեղ մտածում ես, որ ինչպես անես, որ ամեն ինչ շատ լավ անցնի, իհարկե լավ անցնի և գերազանց կազմակերպվածության հիմքը նաև թիմն է, անշուշտ պետք է լինի այդ թիմը, ում վրա կարող ես հենվել և ում հետ միասին կարող ես դա անցկացնել։ Թիմային լավագույն աշխատանքի դրսևորման օրինակ մեզ համար Երևանի քաղաքապետն է, ով այնպիսի լավ աշխատանքային մթնոլորտ է ձևավորել, որտեղ երբ որ պահը գալիս է, բոլորս մի կողմ ենք դնում անվանումները, որի տակ մենք ստորագրում ենք, եւ բոլորս զբաղվում ենք աշխատանքով, որովհետեւ մենք մեր ամենօրյա աշխատանքով ծառայում ենք մեր համակարգացիներին։ Ամեն մեկս մեր տեղում անում ենք մեր գործը, ճանում ենք անել լավագույնս, որպեսզի մեր համակարգացիները իրենց լավ զգան։ Եվ իզուր չէ քաղաքապետի մոտեցումը այն հարցում, որ ասում է, եթե Երևանը հարմար լինի համակարգացիների համար, հարմար իր բոլոր դրսևորումներով, հա, հասկանում ենք, բարեկարգ, ժամանակակից, չգիտեմ, կանաչ գոտիներով, պուրակներով, միջոցառումային, լուսավորված, բարեկարգված, գեղեցիկ Երևան այդ ամբողջ բաղադրիչներով, հետևաբար, քանի որ մենք բնակիչներս, ես էլ եմ Երևանի բնակիչ եւ շատ եմ սիրում քաղաքը, մենք բնակիչներս կրողներն ենք, առաջին կրողներն ենք եւ գովազդողներն ենք այն տարածքի, այն քաղաքի, որում բնակվում ենք, հետևաբար, եթե մենք մեզ լավ զգանք եւ հարմարավետ եւ բարեկեցիկ եւ երջանիկ զգանք ապրելով Երևանում, հետևաբար մենք նույն էմոցիաներն էլ կհաղորդենք
մեր հյուրերին, մեր բարեկամներին, ովքեր որ դրսից ժամանակար ժամանակ այցելում են մեր մայրաքաղաք, եւ հպարտորեն ցույց կտանք ցանկացած անկյուն, քար, չգիտեմ, հուշարձան, այգի, պուրակ, նոր ձեռքբերում, որը որ մեզ համար բոլորիս ձեռքբերումն է եւ ցանկություն ունենք ցույց տալու դա։ Լիովին համաձայն է, Մարիա ջան, բայց եւ այսպես հայացք կողքից բազմիցս եմ, թե համազրույցի շրջանակներում, թե հյուրերս են ասում, թե ես ինքս, թե շատ ու շատ մարդկանց հետ, որ շփվում եմ, բոլորը ասում են հետևյալը, որ հատկապես վերջի մի քանի տարիների ընթացքում քաղաքը իրոք ծաղկեց։ Իրոք, շատ մաքրվեց, որտեղ մեզ կարևոր է մեր համակարգացների գնահատականը։ Այո, որովհետև աշխատանքը, որ անում ես, ուզում ես անդրադարձը, չէ՞։ Հիմա ես ասում եմ անդրադարձի հազին։ Շատ մաքրվել է քաղաքը, շատ լուսավորվել, բակերը լուսավորվել են, մուտքերը լուսավորվել են, այն մուտքերը, որոնք երկար ու ձիգ տարիներ եղել են մութ եւ վախենալի, այժմ հանգիստ ես եւ հանգիստ ես քաղաքում քայլում երեկոյան անգամ գիշերը, երբեմն լինում են նկարանումները բավականին ուշ են ավարտվում, բայց հանգիստ ենք տեղաշարժվում։ Իհարկե չեմ կարող կրկին անգամ չնշել այդ նստարանները, որոնք այսպես հա քաղաքի նաև դա ինչ որ ներկայացնող, դա անգամ բրենդ եղան այդ նստարանները, եւ երբ տեսնում եմ այդ նստարաններին տարես կամ հղի կնոջ կամ երեխաների, ես անցորդի, ես իրոքին շատ լավ եմ զգում իմ քաղաքի համար, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ես ովքեր Բևեռի այս կողմում են, հա, ավելի շատ այսպես քննադատորեն ենք այդ ամենին նայում, նաև պետք է գնահատենք, արձանագրենք այն հաղթանակները, որոնց լավը մենք էլ հենց վայելում ենք։ Նաև պետք է ասեմ, Մարիա ջան, որ քաղաքապետարանի տարբեր բաժիններն են շատ, վարչությունները շատ ակտիվ են աշխատում, բայց եւ այսպես հա ቱրիզմի բաժինը ուզում եմ առանձնացնել, եւ այսպես նոր դեմք ստացավ քաղաքապետարանը, նոր գույն ստացավ, ինչ որ հետաքրքիր բրենդավորում եղավ, եւ անգամ այդ այսպես երիտասարդական բարձր որակի ճաշակի շունչը, որ տրվեց, իհարկե այդտեղ Մարիա Բարաղամյանը իր ուրույն դերը ունի, ես անպայման եի ուզում, որ դրա մասին հնչեր, ովքեր գիտեն իհարկե ինձ հետ միասին այսպես գլխով, այո, համաձայնվում են, ով այս պահին դիտում է, իսկ ովքեր էլ չգիտեն, ես ուզում եմ, որ իմանան, որքան հնարավոր է լինել այսքան երիտասարդ, այսքան գեղեցիկ, բայց այդքան բազմազբաղ, ես պատկերացնեմ այս գեղեցիկ գլխի մեջ որքան մտքեր են արծայծվում, որքան մտքեր են անընդհատ չեմ հասցնում, չես հասցնում այդ ամենին իհարկե բանալ։ Ինչ եք կարծում, դուք իրոք կարծում եք, որ Երևանը այսօր կարող է դառնալ այդ ቱրիզմի կենտրոնը, իրոք մենք կարող ենք այնպիսի վիճակ ստեղծել, որ համապատասխանենք միջազգային ቱրիզմին, հա, համապատասխան ինչ որ տիրույթի, օպտիմիստական ենք։ Այո, երիտասարդներս եւ մարդիկ, ովքեր որ դրական լիցքերով են պարուրված, չեն կարող օպտիմիստ կամ դրական չնայել։ Ընդհանրապես ցանկացած գաղափար, որտեղ էլ որ աշխատես, անգամ նույնիսկ հավաքարար լինես, վարորդ լինես, թե կրպակում աշխատող, եթե դու հավատում ես մի գաղափարի, դու ձգտում ես դեպի այդ գաղափարը, դու ճանաչում ես, ինձ այդտեղ է սկսում, որ դու ինքդ պետք է հավատաս։ Այո, ցանկացած մարդ իր աշխատանքի որ հատվածում փուլում էլ որ գտնվում է, երբեք չպետք է հիասթափվի, երբեք չպետք է ընկրկի դժվարություններից, եւ երբեք չպետք է հուսախապ լինի, հուսալքվի եւ ձեռքերը ցած դնի առաջինիս դժվարության ժամանակ։ Տուրիզմի ոլորտը իհարկե քաղաքային տնտեսության համար 2700 արդեն 97 տարվա պատմություն ունեցող քաղաքի համար մի նոր ոլորտ է քաղաքային տնտեսության մեջ, եւ երբ բաժինը 3 տարի առաջ ստեղծվել էր, շատերը դեռ չէին էլ պատկերացնում, թե բաժինը ինչ գործունեություն է ծավալելու, բայց գործունեությունը ինքնստինքյան թելադրեց, այսինքն պահանջները, շունչը եւ շփումները Երևան քաղաքի զբոսաշրջային ինդուստրիայի
Հայաստանի հետ, արդեն իսկ վերեցին եւ թելադրեցին այն ամենաառաջին կարևոր պահանջները, խնդիրները, բաց թողումները, որոնք որ շտկելով միասին կարող ենք շարժվել առաջ։ Եվ մենք բնականաբար երբ սկսեցինք այդ աշխատանքը, առաջին հերթին խոչընդոտներն էինք նայում, ինչ դժգոհություններ կան, ճիշտ է 2003 թվականին կառավարության կողմից տեղեկատվական տեխնոլոգիաները եւ զբոսաշրջությունը ճանաչվել են գերակա ճյուղ տնտեսության մաս կազմող, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ոչ բոլորն են դեռ գիտակցում ինչ է զբոսաշրջությունը։ Եվ հաճախակի, երբ որ մենք հանդիպումներ ենք ունենում մի աշխատանքային միջավայրում գործընկերներիս հետ խոսելիս, ասում եմ, որ զբոսաշրջությունը դա մի ոլորտ է, որը առնչվում է եւ բարեկարգման հետ, եւ միջազգային կապերի հետ, եւ տրանսպորտի հետ, եւ չգիտեմ, կոմունալ ծառայությունների հետ, եւ ցանկացած մարդ, եթե իր ամենօրյա աշխատանքային գործունեության մեջ մտածի, որ ինքը նպաստում է մեր երկրի, մեր քաղաքի, հա, բոլորս ենք ասում համայն հայության մայրաքաղաք, բայց ինչքանով ենք մենք մեր ամենօրյա գործունեության մեջ համայն հայության մայրաքաղաքի իմիջի ձևավորման համար անում որևիցե քայլ։ Շատ հազվադեպ կարող ես հանդիպել, երբ որ մարդ գաղափարի համար է աշխատում եւ մարդը նվիրված է իր աշխատանքին։ Մեզ մոտ թիմում այդ մոտեցումն է։ Եվ հետևաբար զբոսաշրջություն զարգացնելը քաղաքում, որտեղ որ թվում է առաջին հայացքից ամեն ինչ կա, կամ 60-ից ավելի հյուրանոցային տնտեսության օբյեկտներ շուրջ 4000 ննջատեղով, կան լավագույն ռեստորանները, կան եւ օրեցօր ավելանում են շատ լավ խանութներ, բրենդեր եւ այլն, ունեն գեղեցիկ վայրեր, բայց այն որն է այն չամիչ, այսպես ասած, որը որ քո մայրաքաղաքը, որում որ դու ապրում ես, կդնի նույն հարթության վրա խոշորագույն եւ շատ արագ զարգացող այնպիսի քաղաքների հետ, ինչպիսիք են Փարիզը, Լոնդոնը եւ Ռոմը, դու հասկանում ես, որ գալիս ես մի գործընթացի սկիզբ, որը որ սենց անծայրածիր է, եւ դու պետք է այդ հախուռնը հավաքես, բերես իմի բերես մի ինչ-որ փաթեթավորված բանի մեջ։ Դե համար մենք սկսեցինք Երևանի բրենդ ասվածից։ Այո։ Հայտարարեցինք Երևան քաղաքի զբոսաշրջային լոգոտիպի մրցույթ, որտեղ որ շատ տաղանդավոր երիտասարդ դիզայներներ, ում ես շատ շնորհակալ եմ, իմ հասակակիցներն են գրեթե բոլորը, եկան, մասնակցեցին եւ ամեն մեկը իր առաջարկը տվեց։ Մենք հայերս մի շատ լավ առանձնատկություն ունենք։ Մենք բոլորս սեփականատեր ենք եւ անկախ մեզանից շատ սեփականատիրոջ կարգավիճակով ենք վերաբերվում այն տարածքին, որում որ ապրում ենք։ Կարող է մեկը չզգա, որ ինքը դա անում է, բայց դա այդպես է։ Երբ որ ինչ-որ մեկը թեժ գծով զանգում ասում է, այստեղ փոս է առաջացել, դա չէ որ սրտացավության եւ սեփականաշնոր, այսինքն սեփատիրոջ ինչ-որ կարգավիճակի մարդկային տեսակ, դու տեսնում ես, որ դա շատ լավ որակ է եւ դա պետք է պահպանել ու զարգացնել, որտեղ այն պահից սկսած, երբ որ բախվենք իներտության, մարդկանց пассивության, մարդկային пассивության անտարբերության հետ, այդ ժամանակ մենք իսկապես շատ լուրջ մտածելու կարիք ունենք։ Քանի մենք սրտացավ ենք, սիրում ենք մեր քաղաքը, բոլորս, ես չեմ առանձնացնում ինձ, քան որ քաղաքապետանում աշխատում, ես նույնպես Երևանի բնակիչ եմ եւ ծնվածս օրվանից ապրում եմ Երևանում, ինձ համար այս քաղաքը շատ-շատ էմոցիաներ, հիշողություններ, լիցքեր, դրական հույզեր է պարգևում, ես ամեն ինչ սիրում եմ այս քաղաքում։ Չկան քաղաքներ, որոնք որ չունենան խնդիրներ։ Բոլոր զարգացած քաղաքներն են եւ քաղաքներ, որոնք որ զարգացման ճանապարհին են, ունենում են իրենց նույն եւ տրանսպորտային եւ կանաչապատման եւ օդի մակրության եւ շատ բնապահպանական խնդիրներ։ Չկա մի քաղաք, որում այդ խնդիրները չլինի, նույնիսկ ամենազարգացած հայտնի մայրաքաղաքներում։ Հետևաբար ունենք քաղաքի ամենօրյա լուրջ խնդիրներ եւ դրա հետ մեկտեղ ունենք մի գործընթաց, որի անունը ቱրիզմի ոլորտի զարգացում։ Եվ մեր խնդիրներն այլ բերել այդ ոլորտը, համեմել այդ կարևոր խնդիրների բաղադրիչ մաս դարձնել եւ ապացուցել, որ այդ ոլորտն էլ է շատ կարևոր մեր քաղաքի համար եւ պետք է
գրագետ ու ճիշտ մոտենալ այդ հարցին։ Դրա համար մենք շատ ակտիվ համագործակցում ենք տարբեր զբոսաշրջային ընկերությունների հետ, հյուրանոցային տնտեսության ներկայացուցիչների կամ մարդկանց, ովքեր որ 10 տարուց ավելին նորանկախ Հայաստանում զբաղվել են զբոսաշրջությամբ։ Երբ որ նոր էր բացվել բաժինը, շատերը ասում են, իսկ ինչ է զբոսաշրջության բաժինը, տոմսեք վաճառելու, մեզ, չգիտեմ, ուղեգիր եք տալու, ասում ենք, ոչ, իհարկե, ոչ տոմս ենք վաճառելու, ոչ էլ ուղեգիր ենք տալու։ Մենք մտածելու ենք եւ քայլ ենք անելու այն ուղությամբ, ինչպես դարձնենք Երևանը զբոսաշրջային քաղաք, ինչպես դիրքավորենք մեր քաղաքը։ Ես սկսեցինք վերադառնալով թեմային, սկսեցինք Երևանի բրենդավորում ասված, այսինքն տուրիզմի լոգոտիպը վերածեց մի շատ ավելի լուրջ ու մեծ գործընթացի, որի անունն է տարածքային բրենդավորում։ Կարճ չձանձրացնելով ուղղակի ասեմ, որ տարածքային բրենդավորումը դա մի բան է, երբ մարդիկ, ովքեր ապրում են այդ տարածքում, իրենց ասոցացնում են այդ տարածքի հետ, այսինքն մենք երևանցիներս, Երևանի բնակիչները, ովքեր ապրում են Երևանում, ինչ պատկերացումներ, ինչ ասոցիացիաներ ունենք այս քաղաքի հետ։ Գիտեք, Երևանը բաղկացած է 12 վարչական շրջանից, մեծ փոքր վարչական շրջաններ, տարբեր ուրույն մշակույթով, կոլորիտով անցկացվեցին հետազոտություններ, սկսվեց մի հատ երկար ծավալուն գործընթաց, որը որ հուսով ենք, որ այս տարվա վերջ Երևանի Երևանի շրջանակում մենք անպայման կամփոփենք։ Եղան մարքեթինգային եւ հոգեբանական հետազոտություններ, պատահական հարցազրույցներ փողոցում, սոցիոլոգիական հարցազրույցներ, ինչպես են ասենք Դավիթաշեն վարչական շրջանի բնակիչը, ինչպես է ասոցացնում Դավիթաշենի հետ, կամ Ավանի բնակիչը, ինչ ասոցիացիաներ ունի Ավանի հետ, ու դուրս են բերվել 12 տարբեր մոտեցում, 12 Երևանի գույն, 12 Երևանի, չգիտեմ, բուրմունք, 12 Երևանի մոտեցում, համուհոտ, ամեն ինչ, այսինքն մեր քաղաքը շատ հետաքրքիր մի դրսևորում ունի։ Եթե դուք ինձ այսօր հարցնեք, որն է այն մի տեսարժան վայրը, որը կարող է դառնալ քաղաքի լոգոտիպը կամ բրենդը, ես ձեզ նվազագույնը 10-15 տեսարժան վայր կթվարկեմ։ Մեկի համար Սասունցի Դավթի արձանն է, մյուսի համար Մայր Հայաստանն է, մյուսի համար օպերայի շենքն է, մյուսի համար իրենց բակն է, մյուսի համար ասենք իրենց տան կողքը գտնվող 4-րդ դարի եկեղեցին է, այսինքն ամեն Երևանի բնակիչ, ով ապրում է այս տարածքում, կապ չունի բնիկ է թե մարզից է տեղափոխվել, ապրում է այս փուլում Երևանում, նա յուրովի է պատկերացնում այս տարածքը։ Հետևաբար մենք չպետք է կոտրենք այդ ամենիչը եւ դուրս բերենք մի լոգոտիպ եւ ասենք, սա է լոգոտիպը, չկա նման բան։ Դրա համար այդ գործընթացը 2 տարի ձգձգվեց, որովհետեւ գործ ունենք շատ նուրբ մի հարթության հետ, որն է մարդկային հույզեր, էմոցիաներ։ Իմ ծնողների համար օրինակ Երևանը 70-ական թվականների թամանյանական Երևանն է, ժամանակակից երեխայի համար միգուցե հյուսիսային Պողոտան է, այսինքն տարբեր մոտեցումներ եւ դրսեւորումներ կան։ Հետեւաբար մեր խնդիրն է գեղեցիկ եւ նրբորեն այդ բոլոր դրսեւորումները հավաքել, համեմել եւ բերել մի մեծ հարթակի, որտեղից հետագայում կարող են դուրս բերվել այդ բաղադրիչները։ Երկրորդը, ինչը որ մենք նախաձեռնեցինք, դա ստեղծեցինք Երևան Սիթի Տուր զբոսաշրջային ծրագիրը, դա քաղաքային պաշտոնական երթուղին է, երկհարկանի գեղեցիկ ավտոբուսները, որոնք որ հնարավորություն են տալիս թե մեր համակարգացիներին եւ թե քաղաքի հյուրերին 2 ժամվա ընթացքում ընտրելով լեզուն, ձայնային ուրեմն էքսկուրսիոն ծրագրի միջոցով ծանոթանալ քաղաքի պատմությանը, հետաքրքիր դրվագներին, ինչպիսին է Երևանը այսօր։ Դա նույնպես շատ կարևոր ծրագիր է, ի դեպ հունիսին մենք նույնպես բացումը իրականացրեցինք, արդեն վերջի 3 տարիների ընթացքում հասցրել այդ ծրագիրը սիրված լինել եւ տարբեր սոցիալական բաղադրիչներ էլ, սոցիալական ծրագրեր իրականացվել, միշտ տարեցների համար ենք անում, տարվա ընթացքում հաշմանդամ համանախագահ կարողություններ ունեցող մարդկանց համար ենք անվճար էքսկուրսիաներ անում, այսինքն այդ ծրագիրը նաեւ սոցիալական նշանակություն ունի, որովհետեւ ոչ բոլորը գիտեն ամեն ինչ Երևանի մասին, ոչ բոլորը կարող են շատ արագ թարմացնել իրենց հիշողության մեջ ինֆորմացիան եւ իմանալ կողքի վարչական շրջանում ինչ նոր արձան կամ հետաքրքիր մի բան է բացվել։ Հետևաբար այդ ինֆորմացիան բարբերաբար թարմացվում է եւ մենք փորձում ենք այդ էքսկուրսիոն ծրագրի միջոցով ներկայանալի դարձնել մեր ժամանակակից Երևանը իր բոլոր դրսևորումներով։
Երևանի քաղաքապետարանի Երևանցի դիտող ծրագիրը ողջունում է ձեզ։ Կարևոր ծրագիրը, որը որ մենք նախաձեռնեցինք, դա ընդունված բան է, նոր հեծանիվ չենք հորինել, ուղղակի չի եղել, ստեղծեցինք Երևան քաղաքի զբոսաշրջային քարտեզի ստեղծումն է, երկլեզու, ռուսերեն եւ անգլերեն լեզուներով։ Առայժմ վերաբերում է քաղաքի կենտրոնին, բայց հետագա մենք շարքը կշարունակենք եւ կընդլայնենք։ Այո, սա է, այսօր ես ձեզ բերել եմ։ Այս քարտեզը անվճար 20,000 տպակ օրինակով բաժանվել է բոլոր այն վայրերում, որոնք որ առնչություն ունեն զբոսաշրջիկների հոսքի հետ։ Հետևաբար օդանավակայան, հյուրանոցային տնտեսություններ, զբոսաշրջային ընկերություններ, ռեստորաններ, սրճարաններ, բոլոր այն վայրերը, որոնք որ զբաղվում են հյուրեր ընդունելով, այցելուներով, որտեղ որ պիտանի կլինի այդ քարտեզը։ Դա ոչ կոմերցիոն քարտեզ է եւ մենք անվճար մեր մասնավոր բիզնեսին, այսպես ասած, նվիրել ենք այս քարտեզը, որ իրենք ճիշտ գրագետ Երևանյան քարտեզ ունենան։ Այո, այսպես։ Այո։ Ուզում եմ, որ Երևան։ Այդտեղ կան լեգենդներ, այսինքն կան պատմություններ տարբեր տեսարժան վայրերի, անպայման 12 խորհրդատվություն, ուր գնալ, ինչ անել Երևան քաղաքում եւ ինչը բաց չթողնել։ Այստեղ եւ հյուրանոցները, եւ եկեղեցիները, եւ այն ամեն ինչ, որ անհրաժեշտ է զբոսաշրջիկին։ Իդեպ, գիտեք, տարի ընթացքում մարդկանց աշխատանքի շնորհիվ այնպես է ստացվել, որ Երևանը իսկապես այսօր անվտանգ քաղաք է, դուք շատ ճիշտ նկատեցիք, դա զբոսաշրջիկներն են արձանագրում, որ երեկոյան ժամը 11-ին, 12-ին հանգիստ կարող են զբոսնել եւ ոչ մեկ չի վախենում, որ վրա հարձակում կլինի կամ, չգիտեմ, գողություն կլինի։ Իդեպ գողությունների տեսանկյունից էլ մեր քաղաքը աչքի չի ընկնում զբոսաշրջիկների հետ կապված գողությունների թվականակով, եւ բացի անվտանգ քաղաք լինելուց նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաներով համեմված քաղաք է, մենք ունենք Wi-Fi-ներ գրեթե բոլոր պուրակներում, մեծ հրապարակներում, հասարակական տրանսպորտում, նույնպես հնարավորություն է, որպեսի մարդիկ իրենց կապը չկտրեն համացանցից այս դարում, երբ որ բոլորը գրեթե հեռախոսներ են օգտագործում, գադջետներ, չգիտեմ, սմարթֆոններ եւ այլն։ Մարիա ջան, Երևանյան ամառ կոչվածը, ես տեսնում եմ, որ երամսյան միջոցառումների ծրագիրը դեռ մինչեւ օգոստոսի վերջ այնքան հագեցած է։ Շատ-շատ ես կարծես թե օրվա մեջ կարող է անգամ ինչ որ մի քանի միջոցառում լինի, այս ամբողջ արդեն որոշ բաներ եղել է, դեռ ամեն ինչ արջևում է, ունենալու ենք դեռ տարազի փառատոն և գարեջրի փառատոն, անցած տարի առաջին անգամ անցկացրեցինք Երևանի բացօթյա գարեջրի փառատոնը Կարապետելիչի շրջակայքում, որը որ մեր հայկական գարեջրի ներկայացման մի փառատոն էր եւ այնքան գեղեցիկ անցավ, առանց որից է միջադեպի հասարակությունը այնքան լավ անցկացրեց ժամանակը հաճելի երաշտության ներքո, այնքան գրագետ, որ դե մենք որից է բան եփորանում ենք, կանխատեսումներ ենք անում հանկարծ, հասական այս կամ այն դրսևորումները չլինի, ամեն ինչ շատ հրաշալի անցավ, առանց որևիցե բացասական դրսևորման, եւ դա ուրախացնում է, նշանակում է, որ մեր հասարակության մեջ փառատոնային մշակույթը ձևավորվել է։ Այո, դա շատ կարևոր է։ Շատ կարևոր է, եւ պատահական մարդ չի գնա այդ փառատոնին, այդտեղ կգնան մարդիկ, ինչ ոչի փառատոն ուզում է լինի։ Գնում են այնպիսի հասարակության այն զանգվածը, որը որ
իրեն տեսնում է այդ փառատոնում, գիտի, լսել է։ Հիաշտական փառատոններ լինելու են։ Մենք ունեցել ենք հունիսի 11-ին հնչում է Երևան քաղաքապետանի ենթակայության երաժշտական եւ արվեստի դպրոցների ամենամյա փառատոնը, որտեղ ամեն տարի ի հայտ են գալիս նոր տաղանդավոր երաժիշտ երեխաներ, պատաններ եւ աղջիկներ, տարվա հայտնությունը, ինչպես նաեւ հին այսպես ասած երևանյան կոլորիտի մեջ էր մտնում բացօթյա համերգները եւ մենք դա վերականգնել ենք։ Մարիա, իսկ լինելու է այսպեսի մի շատ կարծոմ հրաշք, այսպես իմ մանկության հիշողությունը փողային, հենց դրա մասն եմ ասում, բացօթյա փողային համերգներ, փողային մեր նվագախմբերը գրեթե ամառվա ընթացքում մի քանի անգամ հանդես են գալիս բացօթյա համերգներով, եւ դա նույնպես այնքան ջերմացնող է եւ դրական միջավայր ստեղծող է, որ շատ-շատ դրական լավ լիցքեր է հաղորդում մեր քաղաքին, ինչպես շատ ըրվանները, ցայ աղբյուրները, այնպես էլ բացօթյա համերգները եւ բացօթյա փողոցային երաժիշտները, նրանք բոլորը մեր քաղաքի շունչն են եւ մեր խնդիրն է նորը ստեղծելու այդ մեկտեղ նաեւ պահպանել այդ հին գեղեցիկ ավանդույթները։ Հետեւաբար երևանյան շեփոր փառատոն, որը որ մեկտեղել է փողային նվագախմբերին, նույնպես հաջողված շատ լավ ծրագիր է երևանյան ամառվա շրջանակում։ Երևանում ավանդական դառնալու մտայնությամբ նոր փառատոնի հիմք դրվեց։ Քաղաքապետարանի նախաձեռնությամբ Երևանը ամենամյա գարեջրի փառատոն էլ կունենա, որպես գարեջրի պատրաստման ավելի քան 3000-ամյա վկայություն ունեցող քաղաք։ Երևանի քաղաքապետ Արոն Մարգարյանի անունից ողջունում եմ եւ Երևանյան գարեջրի փառատոնը հայտարարում եմ բացված։ Փառատոնին մասնակցում էին 12 կազմակերպություններ, գարեջրի գործարաններ ու գարեջրատուր ակումբներ։ Մեծ աշխուժություն է Տիրում, Կարապի լճում, մասնակցում են գրեթե բոլոր գարեջրի խոշոր գործարանները։ Իդեպ ասեմ, որ մեր մոտ այս տարվա փառատոնի շեշտադրումը հենց մեր հայկական գարեջրի գործարանների, արտադրողների, գարեջրատների մասնակցությունն է, ինչպես նաև ցույց տալ, թե ինչ լավ ավանդույթներ ունի Երևանը որպես գարեջրի քաղաք։ Երևանյան ամառ երամսյա ծրագրում ներառված վերջին գարեջրի փառատոնը Երևանի ամենազբոսաշրջային սեզոնին օգոստոսին էր ծրագրված, երբ Երևանը լի է նաև մայրաքաղաքի հյուրերով։ Գարեջրի փառատոնը այն զբոսաշրջային բաղադրիչ պարունակող փառատոններից է, որը որ մենք նախատեսում ենք կազմակերպել յուրաքանչյուր տարի, դարձնել ավանդական։ Փառատոնի ընթացքում ելույթ էր ունենում Ալեքսանդրապոլ նվագախումբը, որի ելույթներն ընդմիջվում էին աշխուժ բազմապիսի մրցույթներով։ Մրցույթներն անցկացվում էին կազմակերպությունների տաղավարներում ներկաների մասնակցությամբ։ Կազմակերպիչների ներկայացուցիչների խոսքով նախապատրաստել էին մրցանակների գարեջուր հեղեղ։ Հայաստանում մենք վերջապես ունեցանք մեր գարեջրի փառատոնը։ Ուզում ենք ամենամյա կդառնա, իրոք շատ լավ միտք էր։ Երկու ժամ է ինչ այստեղ եմ, արդեն հասրել եմ մրցույթի մասնակցեմ ու հարթեմ։ Ուրախ եմ քաղաքային մտնոլորտ Երևանյան սիրուն սպորտաշրջիկները հատկապես իրեն շատ լավ են զգում, դա շատ ուրախալի է։ Առաջին անգամ ասանք բանի մանրվեցանք, մենք Փարիզելի գուկանք որ։ Սկաչելի է, շատ ուրախ ենք։ Հրաշալի է, ամեն բանի մեր շնորհակալություն ամեն բանի համար։ Բացի գարեջուր սիրելուց այսօր ծննդյանս օրն է, մենք էլ ունենք բավականի գարեջուր արտադրանքներ և սա արժեր, սա կարծում եմ վաղուց սպասվող փառատոն է։ Երկուրը սպասում ենք, որ բոլոր իրար զանգում էին, ասում էին փառատոն անպայման կմասնակցենք, սիրով եկել են, կարծում եմ շատ բնորոշ է մեր հայ ժողովուրդը։
Մարիա, Երևանը ընդհանրապես ըստիս մի շատ հետաքրքիր գունապնակ է, որտեղ ամեն մի գույնը ունի իր շունչը, իր ինչպես ասացինք համնուհոտը, եւ չեմ վախենում այս բարձր խոսքերը ասելիս, այո, իրոք հատկապես ձեր բաժնի շնորհիվ այդ գույները ավելի։ Մեր բաժնի չէ, մեր ամբողջ թիմի, Զարաջան։ Այո, թիմի, քաղաքապետարանի աշխատանքի։ Աշխատանքի որտեղ քաղաքապետի շնորհիվ։ Երբ որ հիմքը եւ գաղափարը կնես, որ ընդհանրապես հիմքը եւ գաղափարը լավ է դրված, դու աշխատանքի գնալուց իսկապես քեզ համար տոնը եւ դու երանդով ես մոտենում քո աշխատանքին եւ դա բոլորի մոտ է զգացվում։ Էնպես չի, որ ինչ որ մեկը կա, ովի միջայլոց է գալիս աշխատանքի կամ միևնույն է, չկա միևնույն։ Եթե դու աշխատում ես համակարգացիների համար, միևնույնի գաղափարը բացառվում է։ Լավ, շատ լավ։ Ու եւ մի բան էլ էսպես հա աչքս ընկնում է, ուզում եմ ընդհանրապես մարդիկ աշխատում են ամբողջ տարին եւ ապա ամառվա ամիսներին գոնե մեկ ամիսը որոշ չափով, չգիտեմ, մեկը արտասահմանում, մեկը, չգիտեմ, մարզերից մեկում, մեկն էլ հենց իրատանը, բայց հանգստանում է։ Օգոստոսը միջև վերջին օրը Զարաջան, թե հանգստանալու Մարիա ջան, չկա նման բան զբոսաշրջային Շրջանը մեզ մոտ սկսվում է ապրիլ-մայիս ամիսներից եւ տևում է մինչեւ նոյեմբեր, ձմեռը համատեղաբար ավելի պասիվ է լինում։ Չկա նման մի բան, որ այդ շրջանում մենք թույլ տանք մեզ գնանք արձակուրդ, որովհետեւ հենց ինչպես արդեն նշեցի, մեր ղեկավարը ինքը ծառայելով մեզ, օրինակ, ինքը չի գնում արձակուրդ։ Քաղաքը շնչող օրգանիզմ է։ Եվ երբ որ ինչպես մենք քնում ենք, զարթնում ենք, հաց ենք ուտում, վարսահարդարի մոտ ենք գնում, այդպես էլ քաղաքն է, ամեն օր ապրում է իր բոլոր արտակարգ իրավիճակներով, դրսևորումներով, չգիտեմ, եղանակով, դրական լուրերով, բացական լուրերով, եւ դու ձեռքդ պետք է անդադար զարգերակին պահես։ Քանի մենք ծառայում ենք Երևան քաղաքին եւ Երևան քաղաքի բնակչին, մենք իրավունք չունենք հանգստանալու։ Սենես, մնացեք մեզ հետ, որովհետև մեր շատ սիրելի Երևանը իշնորիվ քաղաքապետարանի աշխատանքի այս վերջին տարիներին ավելի գունեղ է դարձել, ավելի համուհոտ է շատացել է եւ ավելի հաճախ ենք լսում գեղեցիկ երաժշտություն։ Մնացեք մեզ հետ, դառնա մի քանի վարկերած։ Մարիա, քանի որ մենք գտնվում ենք Նղարս ռեստորանային համալիրում, ամեն անգամ խոհարարները պատրաստում են հյուրիս համար որևիցե մի հետաքրքիր ուտեստ եւ շատ համով։ Կուտեք եւ կհամոզվեք, որ այսքան համով պատրաստվում է միայն ու միայն Նղարս ռեստորանային համալիրում, ինչի համար իհարկե շնորհակալություն եմ հայտնում ողջ անձնակազմին եւ անշուշտ խոհարար շեֆ-խոհարարին։ Մարիա, որպես վերջաբան, այնքան բան ասացիք, այնքան հագեցված էր խոսքը, գործողությունները, որ պետք է եղել են եւ պետք է լինեն, մի խոսքով, որպես վերջաբան, ինչ կուզենաք ավելացնել կամ ում ինչ ուղերձով, բարեմաղթանքով, ինչ ում կուզեք դիմել, համեցեք։ Նախ շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերի համար։ Մի հատ մաղթանքս կլինի, որ բոլորս, ով ապրում են Երևանում, սիրեն իրենց քաղաքը, գնահատեն այն ամենը, ինչ իրենց շրջապատում է, եւ սրտացավ վերաբերմունք ունենան։ Այսքանը։ Շնորհակալություն եմ հայտնում, որ այդքան յետասատ, բայց այդքան գեղեցիկ եւ գործունյա եք։ Շնորհակալություն եմ հայտնում, որ շատ եք գնահատում թիմային աշխատանքը, որովհետև ես ինքս եմ շատ սիրում թիմային աշխատանքը եւ ավելին քան վստահ եմ, որ յուրաքանչյուր պրոյեկտ, եթե արվում է թիմային աշխատանքով, դա ուրեմն հաջողվում է։ Եվ շնորհակալություն, որ եկաք համով ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Սենես, իսկ ինձ մնում է ձեզ հիշեցնել, որ այսօրվա համով զրույցի հյուրն էր Երևանի քաղաքապետարանի մշակույթի եւ տուրիզմի վարչության, տուրիզմի բաժնի պետ Մարիա Բարաղամյան, իսկ մենք անպայման դեռ կհանդիպենք, ընդմիջ ձեր Zara, Aranya.